Ողջույն ընկերներ, առաջարկում եմ պատրաստել շատ համեղ թանապուր, նույն ինքը սպաս։ Եվ այսպես կաթսայի մեջ լցնում ենք 1 կիլոգրամ մածուն, կես կիլոգրամ թթվասեր և 1 ձու։ Այս ամենը լավ խառնում ենք մինչև համասեռ զանգված ստանալը, ապա ավելացնում ենք սենյակային ջերմաստիճանի 1,5 լիտր ջուր։ Նորից լավ խառնում ենք և ավելացնում ձավար, որը նախապես պետք է եփել և թողնել սառչի։ Ձավարի քանակը որոշեք ինքներդ, ելնելով նրանից, թե ինչ թանձրությամբ սպաս եք ուզում ստանալ։ Դնում ենք կրակին և կարող ենք ժամանակ առ ժամանակ խառնել մինչև եռալը։ Իսկ եթե ժամանակ չունեք խառնելու, հոգ չէ, այս սպասը երբեք չի կտրվում, քանի որ նրանում առկա են որակյալ մթերքներ և բարձր յուղայնություն, որը այս պարագայում ապահովում է թթվասերը։ Եռալուց հետո եփում ենք 10-15 րոպե, որից հետո ավելացնում ենք մի կտոր կարագ և կանաչիներ ըստ ճաշակի։ Մեր տանը կանաչիներ չեն սիրում, համի համար ես ավելացնում եմ ամբողջական ցողուններով կանաչին, որից հետո հանում եմ։ Իսկ իմ չափաբաժնի մեջ անպայման ավելացնում եմ բազուկի եփած ցողուններ և համեմ։ Վերջում համեմում եմ աղով և վայելում։ Շատ համեղ է ստացվում։